Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական երիտասարդական թողարկումն է փարեցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակապրահամյանի ելույթը բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 27-րդ նիստը։ Ղարաբաղյան հռչակագիրը կբարունակի պատմական անցյալի իրողությունների խեղաթյուրման դարեր Քարտման Շիրվանախիչևան։ Ֆրանկոֆոնիայի խորհրդանական վերահաշվողն ընդունած է Արցախի հայերի և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերաբերյալ բանաձև։ Թուրքիայում ռադիոկան հերարցակման գաղթեցման դեմ ծրագրահավաք է սկսված։ Սամանթափարոն արցախցի գանանցել Երևանի մեջ ավանդական ժենգյալով հաց պատրաստած է։ Մեր ներկայացուցիչները Վրաստանի մեջ կմասնակցեն լողափնյա վոլեյբոլի M18 Եվրոպայի առաջնությանը։ Քանի մը տասնամյակ մենք փոլոս աշխատած եւ ներիված ենք մեր օրերն ու գիշերներուն ապահովելու, որ ՄԱԿ-ի 2007-ին 13 սեպտեմբերին ընդունե բնիկ ժողովուրդների իրավունքներու հռչակագիրը։ Հասանելի խոսքը սկսած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակապրահամյան Ժնևի մեջ տեղ ունեցող բնիկ ժողովուրդների իրավունքներու փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին։ Հասամսաթիվը եւ ասրճակագիրը պետք է հիմք դնեին բնիկ ժողովուրդներու նկատմամբ ՄԱԿ-ի անդամ երկրներու վերաբերմունքին փոփոխությանը։ Ճշտած է, որ բնիկ ժողովուրդներն ունեն իրենց ազգային պատկանելություն եւ անհողերու տարածքների ռեսուրսների իրավունքը, որոնց անօք ավանդաբար կպատկանեն։ Մենք ընդառնենք հուսալ, որ կթաթարեսնենք գենետիկական աղբյուրներով ոչնչացումը, մեխադրականությունը, ցեղասպանությունը, էթնիկ դտումներն այս աշխարհի մեջ, որ մենք բոլորս կբաշխանենք, քանի որ հոսենք ատոր համար։ Մենք ընդառնենք հիշել 38-րդ հոդվածը, ասած է ան անոր խոսքով այն ամենայնիվ անցյալ հուլիսին հենց աստեղը դատապարտած է ՊԱԿ ֆիզինոժին կողմեն 120,000 բնիկայ հրճափակումն ու պատանդ վերցնել է եւ Արցախի բնիկայ բնակչության դեմ ՊԱԿ-ի ցեղասպան մտադրությունը։ Հոդվածի շարունակությունը կնկարտարվեցնեմ Netflix-ին գայքը։ Զրոթուլից կայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 27-րդ նիստը, որը ատեն բացման խոսքով հանդես եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, անողջնելով ներկաներին ու անդարձած է ՄԱԿ-ի մեջ բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմների ներված 17-րդ նիստին։ Նշենք, որ այդ նիստին մասնակցած են Լիդիա Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակաբրյանին գլխավորած Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Խոսելով ՄԱԿ-ի մեջ նախագահ Արմեն Ակաբրահամյանի ելույթին մասին նախագահ կարևորած այն հանգամանքը, որ իրենց բոլոր ելույթները լայն արձագանք են գտած թե ՄԱԿ-ին անդամ երկրներու, թե ՊԱԿ-ի պատվիրակության կողմեն։ Աննայվ շեշտած է, որ նախագահ Արմեն Ակաբրահամյան եղած առաջին ով փացած է ՄԱԿ-ին մեջ դռներ մեր առաջ, որպեսզի իրենք շարունակեն այսօր ներգրավել մեր իրավունքները որպես բնիկ ժողովուրդ։ Նիստը շարունակած է նախագահ Արմեն Ակաբրահամյանը, խոսած է 11 հուլիս կանալի հիպոհանդիպման իրենց մասնակցության մասին, որը ատեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը գասնելու է Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության ճանապարհային քարտեզը։ Հովածի շարունակությունը կնկարտարվեց Մեդվին գայքը։ 06 հուլիս թուրքական երկրներու կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողով առանձնախաղ Էրդողանի ներկայության ընդունած է ասսան կոչված Ղարաբաղյան հռչակագիրը։ Այն սակայն սկսած է Զավեշտախառը նախաբանեն կպարունակե պատմական անցյալի իրողություններու խեղաթյուրման եւ ներգայ զարգացումներու միակողմանի քննահատման եւ արժեվորման ակներ է դարեր։ Ասրո մասին կհազանգի Քարտման Շիրվանախիջևան համայնքական միությունը, թուրքական երկրները համերաշխեն ՊԱԿ-ի կառավարության ժողովրդին բռնազավթում են ազատված հողերը վերակառուցելու եւ վերականգնելու ներառյալ զավալական ազերծման եւ մարդասիրական ազերծման ճանկերու մեջ, ինչը պայմանները կստեղծի 100,000-ավոր ադրբեջանցի նախկին հարգադիր վերապնակներու վերադարձին համար։ Համերաշխության նմանային ասպեկտներով հռչակագիրը ստորագրած բոլոր պետությունները իրեն ժողովուրդները անունեն համերաշխություն կհայտնեն պատմության ընթացքը Շուշիի հայության բազմակ կետնից զտմանը 1920 թվական, 1989 թվական, 2020 թվական միությունը գշեշ դեպ ՊԱԿ-ին նախկին հարգադիր վերաբնակներով վերադարձին մասին հանգստության բելես, ինչու թուրքական երկրներու ղեկավարները կմոռան ընդամենը ամստեն առաջ Արցախի մեջ տեղ ունեցած էթնիկ զտումը, որը հետևանքով եւ շարունակություն 2020-ին պատրաստմին Արցախի մոտ 120,000 հայություն վերածվեցավ փախստականի։ Գրելով վերադարձին իրավունքին իրացման միջազգային իրավունքին ծրած ամբողջական հնարավորությունը, սակայն փախվելով ՊԱԿ-ի ժողովրդականությանը։ Հավատի շարունակությունը կնկարտարվեց Մեդվին գայքը։ Ֆրանկոֆոնիայի խորհրդանական վեհաժողովը ընդունած է Արցախի հայերու և Արևելյան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերաբերյալ բանաձևը։ Բանաձևի մեջ հաճաբարդած 2023-ին սեպտեմբերին ՊԱԿ-ի ռազմական ներխուժումն Արցախին մեջ երկրամասի այ բնակչության վերտինք ստումը, ՀԿԳ մշակութային ու կրոնական ժառանգության ոչնչացումը, ինչպես նաև իրաջակցությունը հայտնած Արևելյան Հայաստանի անկախությանը և ինքնիշխանությանը։
Հաշվի առնելով Արցախին վերափակվի 2023-ի 19 սեպտեմբերին հարձակում ավելի քան 120,000 հայերու բռնի դեղահանումը եւ փակվի կողմեն Արևելյան Հայաստանի տարածքային ամբողջականության շարունակական խախտումները, ֆրանկոֆոնիա խորհրդանանգավի հաջողովը գոչ կնե հարգիր Արևելյան Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը իր սահմաններու մեջ։ Խստորեն դատապարտի եւ աներկ բաժակցություն կհայտնի Արևելյան Հայաստանի անկախության եւ ինքնիշխանությանը։ Հաշվի առնելով Արցախին վերաբակ 2023-ի 19 սեպտեմբերին հարձակում ավելի քան 120,000 հայերու բռնի դեղահանումը եւ փակվի կողմեն Արևելյան Հայաստանի տարածքային ամբողջականության շարունակական խախտումները, ֆրանկոֆոնիայի խորհրդանանգավի հաջողովը գոչ կնե հարգիր Արևելյան Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունն իր սահմաններու մեջ։ Խստորեն դատապարտի եւ աներկ բաժակցություն կհայտնի Արևելյան Հայաստանի անկախության ինքնիշխանությանը։ Բոլիսը ներարձակվող ԱՑԻԿ ռադիոյին լիցենզիայի գասեցման մասին գահացված որոշման դեմ ստորագրահ հավաք է սկսված, ասրո մասին գայդնի Էրմենի հավերը։ Հիշեցնենք, որ այն գասեցված է Թուրքիո ռադիոյի եւ հերոստագանին բարձրագույն խորհրդի կողմեն հայերու դեմ իրականացված ցեղասպանության եզրույթին հանրայնացման հիմքով։ Ռադիոընկերության գործունեությունը 5 օրով թաթարեցված էր։ Այս որոշման դեմ իրենց փողոքեն հարդայդած շարք մեծ ցինակարգիրներ, լրակրողներ եւ քաղաքական քորցիչներ ստորագրավակ տեքստի մեջ ցված է ԱՉԻԿ ռադիոն առաջալիք եւ նշած եւ յուրաքանչյուր մտքի արդայդման համար իր բաց լալը։ Ռադիոյի հեռարձակումը թաթարեցնելու մասին գահացված որոշումը ընդունել է դարբերակ չէ եւ բացահայտորեն կհագասե համանդրության մեջ աշխարհված խոսքին ազատությանը։ Անոնկը պահանջեն, որ այդ որոշումն իսկ ուն չեղարկվի, ընդգծված է նաև, որ լիցենզիային զրկված ռադիոալիքը տարիների վեր բարձրորակ հեռարձակում է ապահոված։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը Երևանի Մեշենգյալով հաց է պատրաստած Արցախցի գիներու հետ։ Արմենպրեսին հաղորդմամբ Արցախցի գիները անորոշ ընդհանրացած են Ժենգյալով հացին պատրաստան, ներկայացած է, որ միջուկը կպատրաստեն 13 տեսակի կանաչներ, ինչը զարմացած է Փաուերին։ Ապա Փաուերը անձամբ պատրաստած է Արցախյան ավանդական Ժենգյալով հացը, Սամանթա Փաուերը Ժենգյալով հաց պատրաստելն է յետք հանդիպած ու զրուցած է նաև Արցախեն տեղահանված անձերու հետ։ Արևելյան Հայաստանի լողափնյա վոլեյբոլի M18 տղաներու եւ աղջիկներու հավաքական թիմերը մեկնած են Վրաստան մասնակցելու լողափնյա վոլեյբոլի M18 տարեկաներու Եվրոպայի առաջնությանը։ Տեղեկություն վոլեյբոլի ֆեդերացիան կհայտնի, մենք հավաքական թիմերը վաղը կմրցեն որակավորման փուլի մեջ, որը հաղթահարելու աղապարագային կմիանան ընդհանուր մասնագիտ թիմերու խումբին, ըստ հաղորդակցության մեջ։ Աղջիկներու հավաքական թիմը որակավորման փուլին ատեն կմրցե Ռումինիայի Ֆարերյան կղզիներու եւ Փակվի հավաքական թիմերու, իսկ տղաներու թիմը Անդորայի եւ Ֆարերյան կղզիներու հավաքական թիմերու հետ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։